զորակոչել զինված ուժեր եւ դրանով զինված ուժերի թվակազմը կարող է համալրվել, այլ ուղղակի այսպես ասեմ, ի սկզբանե մենք նրանց որոշակի հետագա կյանքում սահմանափակումների առաջ են կանգնեցնում։ Կոնկրետ լովացի զավակը որոշել է, որ օկտոբերը այս իրավունքից չի զորակոչվում, 27 տարին լրանում է, որոշում է, որ պարեկային ծառայություն պետք է անցնի։ Համաձայն այսօրվա գործող օրենքների պարեկային ծառայող չի կարող դառնալ քաղաքացին կետերեն, եւ միայն եթե ուսման պատճառով է ծառայությունից, զինվորական պարտադիր ծառայությունից ազատվել։ Մենք այդ բոլոր երիտասարդներին, որոնք 18 տարեկանում կարող չեն ենթադրում, որ պարեկային ծառայող կարող են դառնալ, կամ ԱԱՑ ծառայող կարող են դառնալ, 27 տարեկանում են որոշում, մենք բոլորին զրկում ենք այդ հնարավորությունը։ Չէ, նորմալ չի։ Չեն զրկում են։ Մյուսը, կա նաև հոգեբանական հարց։ Հոգեբանական հարցի նկատի ունեմ զինված ուժերում մտնոլորտի առումով։ Հատկապես երբ որ մենք առաջարկում ենք ուսումնական զորամասեր, հիմա մտովի պատկերացնում եմ, որ դուս օրինակ ուսումնական զորամասը պատկերացնում եմ, որ այդ ուսումնական զորամասում 6 ամիս, երբ որ նորակոչիկը ապագա զինվորական ծառայության համար պատրաստվում է, հոգեբանորեն ինչ ազդակներ կարող է ունենալ, երբ որ նրա հետ ծառայում է նաև պատերազմի ժամանակահատվածում նահատակվածի զավակ կամ որդի։ Այսինքն բարոյա հոգեբանական զինված ուժերի ապագա զինվորի կազմավորման համար բարոյա հոգեբանական լուրջ ազդեցություն է դա թողնելու։ Կրկնում եմ, մեր նպատակը ոչ թե պարտադիր նրանց տանելն է, ինչ որ թիվ համալրել զինված ուժերի, այլ ուղղակի եւ հետագա նրա կարիերայի համար եւ նաեւ այդ հոգեբանական մտնոլորտի վրա դրական ազդեցություն ունենալու համար, որ առաջարկել ենք։